Պաշտոնական այցով Ղազախստանում գտնվող Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հանդիպել է Ղազախստանի խորհրդարանի Մաժլիսի նախագահ Երլան Կոշանովի հետ։ Ալեն Սիմոնյանն ընդգծել է, որ մեր երկիրը բարձր է գնահատում Ղազախստանի հետ գործընկերային հարաբերությունները և պատրաստ է ջանքեր ներդնել դրանց հետագա խորացման ուղղությամբ։ Խոսելով տարածաշրջանային զարգացումների ու Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի ստորագրման անհրաժեշտության մասին, Ազգային ժողովի նախագահը շնորհակալություն է հայտնել ղազախական կողմին Հայաստանի Հանրապետության կառավարության ներկայացրած Խաղաղության խաչմերուկ նախագծին աջակցելու համար։ Նա գործընկերոջ ուշադրությունն է հրավիրել նաև Ադրբեջանում գտնվող գերիների և ապօրինի պահվող անձանց խնդրին։ Ալեն Սիմոնյանն անդրադարձել է նաև օրենսդիր մարմինների միջև համագործակցության խորացմանը, առաջարկելով դիտարկել երկու խորհրդարանների միջև համագործակցության միջխորհրդարանական հանձնաժողովի ձևաչափը։ Ազգային ժողովի նախագահը Երլան Կոշանովին պաշտոնական այցով հրավիրել է Հայաստան։ Հանդիպման ավարտից հետո Ալեն Սիմոնյանը գործընկերոջ ուղեկցությամբ շրջել է Ղազախստանի խորհրդարանի շենքում։